Բարև ձեզ, դարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի YouTube-ի անալիքի եթերում։ Ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազյան, այսօր մենք խոսելու ենք հայ-թուրքական բանակցությունների մասին։ Ես հիշեցնեմ, որ օրերս հայ-թուրքական սահմանին տեղ ունեցավ Քլեչ-Ռուբինյան հանդիպում, սա թվով 5-րդ հանդիպումն էր եւ այդ հանդիպումից հետո, ինչպես բոլոր մյուս դեպքերում, հրապարակվեց հայտարարություն, որում մասնավորապես ասում էր, որ Ռուբինյանն ու Քլեչը պայմանավորվել են տարածաշրջանային զարգացումների համապատասխան գնահատել տեխնիկական կարիքները, որոնք հնարավորություն կընձեռնեն գործարկել ախորիկ աքայաքայ երկաթուղու սահմանային անցակետը, ինչպես նաև փոխադարձաբար դյուրացնել վիզային ընթացակարգերը դիվանագիտական պաշտոնական անձնագրեր ունեցողների համար։ Այս մասին հայտարարություն էր տարածել Հայաստանի ԱԳՆ-ն։ Ըստ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության, կողմերը վերստին ընդգծել են կարգավորման գործընթացն առանց որևէ նախապայմանի շարունակելու պայմանավորվածությունը երկու երկրների միջև լիարժեք կարգավորման վերջնական նպատակին հասնելու համար, ինչպես նաև վերահաստատել են նախորդ հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Գործընթացն առանց նախապայմանների շարունակելու մասին հաղորդել էր նաև պաշտոնական Անկարան։ Թուրքիայի ԱԳՆ-ն հանդես է եկել նույնաբովանդակ հայտարարությամբ։ Ընդհանրապես բոլոր միջպետական բանակցությունները գաղտնիության որոշակի հատված ունեն և բնական է և սանդուված պրակտիկա է, որ քանի դեռ վերջնական պայմանավորվածություններ ձեռք չեն բերվել, բանակցությունները հրապարակային չեն դառնում, այսինքն մարդիկ ամբողջապես տեղյակ չեն, թե ինչի մասին է խոսվել բանակցությունների սենյակում, բայց մի բան հստակ է, որ բանակցությունների ընդհանուր տրամաբանությունը և սկզբունքները հանրությունների տեղեկացվում են, ինչու, որովհետև մարդիկ պետք է իմանան, թե իրենց երկրի անունից, ըստ էության իրենց անունից, ինչ են խոսում այս կամ այն երկրի հետ։ Եվ այս դեպքում էլ պետք է տրամաբանությունը պահպանվեր։ Հիմա եթե հետևենք այս հայտարարությանը և ելնենք դրա բովանդակությունից, ապա ընդանում են հայ-թուրքական բանակցություններ սահմանների բացման վերաբերյալ և չկան նախապայմաններ։ Սա մեզ համար նշանակում է մի բան, որ մենք թուրքերը չենք քննարկում ցեղասպանությանը հարցը կամ դրա ժխտման հարցը, հա, մենք չենք քննարկում ցեղասպանության մոռացության հարցը, չենք պայմանավորվում դրա շուրջ, ներքին հարցերի շուրջ Թուրքիայի պահանջները չենք պատրաստվում կատարել և Թուրքիան էլ պահանջներ չունի։ Սա իհարկե առաջին հայացքից, եւ եթե ելնենք այս պաշտոնական հաղորդագրության բովանդակությունից, բայց դա միայն առաջին հայացքից, որովհետեւ իրականում որքան էլ որ Թուրքիան հայտարարում է, որ չկան նախապայմաններ, որքան էլ որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւ իշխանությունները հայտարարում են, որ չկան նախապայմաններ, այդ նախապայմանները այնուամենայնիվ կան, եւ ավելին ասեմ, այդ նախապայմանների մասով Թուրքիան հստակ դիրքորոշում ունի եւ ունի նաև ճնշման գործիք Հայաստանի վրա, այն է Ադրբեջանի Հանրապետությունը։ Ուրեմն Ռուբինյան Քլեչ հանդիպումից մեկ օր հետո Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հանդես է գալիս հայտարարությամբ, իրենց լրատվամիջոցների հետ է խոսում և ասում է հետևյալը, որ Թուրքիան կարող է բացել սահմանը հարևան Հայաստանի հետ այս երկրի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման դեպքում։ Դրա մասին հայտարարել է, ինչպես արդեն ասացի, Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը։ Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցային գործընթացը շարունակվում է, պետք է պատրաստենք մեր սցենարը դրական արդյունքի դեպքում, և այս ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Եթե կարգավորման գործընթացն ավարտվի, մենք կակտիվացնենք դրական սցենարը, այսինքն սահմանը կարող է բացել իր դարպաստերը, սաբահ պարբերականին ասել է Հական Ֆիդանը։ Թուրքիայի կողմից այս քաշվող նախապայման իր հերթին արդեն Ադրբեջանի կողմից վերածվում է մի քանի այլ նախապայմանների։ Ուրեմն ինչու եմ ասում, կարծում հայերեն ցանկացած իմացող մարդ հասկանում, որ սա նախապայման է, որքան էլ որ իրենք հայտարարում են, որ նախապայման չկա, նախապայման է այն, ըստ որի իրենք սահմանի բացումը կապում են հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման հետ և հայ-ադրբեջանական խաղաղության, այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքման հետ։ Եվ ըստ էության, քանի այդ պայմանագիրը չի կնքվել, Թուրքիան ասում է սահմանը չեն բացելու։ Բայց հիմա կան ադրբեջանական կողմի պահանջներին, և դրանք շատ ավելի այսպես բաց են և խիստ են դրված ադրբեջանական կողմից։ Ես հիշեցնեմ, որ Ադրբեջանի և նախագահ, և արտաքին գործերի նախարար, և այս խնդրում
բանակցություններում ներգրաված բոլոր պաշտոնյաները խոսել են այն մասին, որ իրենք անհրաժեշտ են համարում, որ Հայաստանը փոխի իր սահմանադրությունը, որ Հայաստանը, քանի կա Հայաստանի գործող սահմանադրությունը, իրենք չեն պատրաստվում կնքել խաղաղության պայմանագիր։ Սա արդեն նշանակում է մեկ բան, որ Թուրքիան սահմանը չի բացի, քանի դեռ Հայաստանը չի փոխել սահմանադրությունը, որովհետև Ադրբեջանը չի կնքելու խաղաղության պայմանագիրը, քանի դեռ չի փոխվել Հայաստանի սահմանադրությունը։ Իսկ ինչու են իրենք ուզում փոխել Հայաստանի սահմանադրությունը, սրա մասին կարծեմ մենք մեր թողարկումներում իհարկե խոսել ենք։ Ադրբեջանը ունի երկու պահանջ, որ պետք է սահմանադրությունից հանվի նախաբանը, նախաբանում կա հղում և հայոց ցեղասպանության ճանաչման հարցին և Արցախի հանրապետության հետ վերամիավորման արձանագրումը կա ներերություն, ոչ թե նախաբանում, այլ կա նախաբանում հղում է արվում անկախության հռչակագրին, անկախության հռչակագրում են արդեն այս կետերը հիշատակվում, այսինքն Ադրբեջանի պահանջը այն է, որ պետք է հրաժարվել անկախության հռչակագրից, հրաժարվելով սահմանադրության նախաբանից։ Այնտեղ ուրիշ պահանջներ էլ կան, որ Ալիևը սրա մասին հրապարակային խոսել է, որ Գերբի վրայից պետք է հանվի Արարատ լեռը, տարբեր այլ մանր պահանջներ, տարածքային պահանջներ, հա, որը ներկայացնում է Ադրբեջանը։ Այսինքն, երբ մենք բացում ենք այս նախապայմանները ադրբեջանական, պարզվում է, որ այդտեղ երևի մի 10 նախապայման կա, որի բավարարումից հետո իրենք խոստանում են ստորագրել խաղաղության պայմանագիր։ Եվ միայն այդ դրանից հետո, այդ խաղաղության նման բավարարումներից հետո, խաղաղության պայմանագիր ստորագրելուց հետո Թուրքիան պատրաստ է բացել սահմանը, եթե իհարկե իրականում մտադրություն ունեն բացելու, այստեղ ես հակված չեմ հավատալու թուրք-ադրբեջանական կողմին։ Եվ Հաքան Ֆիդանի հայտարարությունից հետո, միանգամից մի քանի ժամ հետո հայտարարությամբ է հանդես գալիս, ուրեմն Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ, այսպես Ադրբեջանի Էդմոն Մարուկյանը, Էլչին Ամիրբեկովը, խոսելով խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավոր ժամկետների մասին, Ամիրբեկովն ասել է, որ ժամանակը նշել անտեղի է։ Սա մեծապես կախված կլինի հայկական կողմի կարողությունից և պատրաստակամությունից, վերացնելու խաղաղության համաձայնագրի ավարտին ունացած միակ խոչընդոտը, այն է սահմանադրությամբ ամրագրված Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները, ինչպես արդեն նշվել է խաղաղության համաձայնագրի տեքստի մեծ մասը համաձայնեցված է։ Մնացած բոլոր հարցերն իրագործելի են, բայց մենք չենք կարող ավելի հեռուն գնալ և խաղաղության պայմանագիր կնքել, աչք փակելով այս հակամարտության բուն էգզիստենցիալ պատճառի, այն է Հայաստանի սահմանադրության պահանջների վրա։ Ուստի որքան շուտ լուծվի այս հարցը, այնքան շուտ վերջնական որոշման կհանգենք, ասել է Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչը։ Ես արդեն ասեցի, թե սահմանադրության որ հատվածն իրենց այսպես ասած անհանգստացնում, այդ հատվածը հղում է անում արդեն ասեցի անկախության հռչակագրին, անկախության հռչակագրում կա հիշատակում Արցախի մասին և հայոց ցեղասպանության մասին։ Եվ այս ամենը հաշվի առնելով եղած այս հայտարարություններից հետո և Թուրքիայից հնչած Արտգորս Նախարարի մակարդակով և Ադրբեջանից հնչած նախագահի ներկայացուցիչի մակարդակով Հայաստանի լռությունը տարօրինակ է, որովհետև Հայաստանի վերջին հայտարարությունը հայ-թուրքական բանակցությունների մասին եղել է սկզբում նշած հայտարարությունս, Քլեչ Ռուբինյան հանդիպումից հետո, այն է, որ պայմանավորվել են կողմերը, բանակցությունները վարել առանց նախապայմանների։ Դրանից հետո եղել է այս երկու հայտարարությունը, ըստ էության շատ ուղիղ նախապայմանների մասին խոսելով են արել այդ հայտարարությունը թուրք և ադրբեջանցի պաշտոնյաները, և սրան որևէ արձագանք չի եղել հայկական կողմից։ Սա ունի երկու բացատրություն։ Կամ ինչպես ժամանակին ասում էր առաջին նախագահ Տեր-Պետրոսյանը, սրանք գնում են բանակցելու և այն, ինչ որ իրենց ասում են հակառակ կողմ, դա կլինի Թուրքիան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը կամ այլ պետությունը, ասվածը չեն ընկալում և չեն հասկանում, կամ հասկանում են, երկրորդ տարբերակը, հասկանում են, բայց իրենց էշի տեղ են դնում, միևնույն ժամանակ փորձելով էշի տեղ դնել նաև հանրությանը, որպիսի շարունակեն վարել այդ բանակցությունները հայ-թուրքական, փորձեն ինչ-որ այլ ճանապարներով, այլ անուններ դնելով վրան բավարարել թուրք-ադրբեջանական կողմի պահանջները, հետո
ենթադրաբար փոխել սահմանադրությունը, հրաժարվել նախաբանից, հրաժարվել անկախության հռչակագրից, ասելով, որ դա մեր ներքին գործն է, մենք չենք տրվում ադրբեջանական կողմի պահանջներին. Հետո երբ որ եթե իհարկե սահմանը բացվի, ասել այդ տեսակ, որ ասում ենք առանց նախապայմանների է, առանց նախապայմանների փաստորեն Թուրքիա այդ սահմանը բացեցինք։ Այսքանը հայ-թուրքական բանակցությունների վերջին դրվագի մասին։ Իհարկե ես շարունակում եմ կարծել, որ նշածը տարբերակներից երկրորդն է, իշխանությունները փորձում են իրենց էշի տեղ դնել, բայց կարծում հասարակությունը գոնե ինքը տեսնելով այս փաստերը ինքն իրեն պետք է այդ հայտնի կենթանու տեղը չդնի եւ հասկացնի իշխանություններին, որ մենք տեսնում ենք դուք ինչ եք անում եւ հասկանում ենք, թե դուք ուր եք տանում այս ամենը։ Այսքանը լավ մնացեք, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին եւ իհարկե գրել ձեր կարծիքները։ Տեսություն, կհանդիպենք։ Համեղ, բնական եւ օգտակար։ Դասնի ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ, լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ Դասնի